İran-Ադրբեջանական գերլարված հարաբերությունների ֆոնին Իրանի արտաքին գործերի նախարարը հերախոսով խոսել է ադրբեջանցի պաշտոնակցի հետ։ Հոսեյն Ամիր Աբդոլահյանը եւ Ջեյհուն Բայրամովը ըստ պաշտոնական հաղորդագրության պայմանավորվել են երկխոսության եւ փոխմբռման միջոցով լուծել խնդիրները։ Վերջ տալ հանրային ճնշող ռետորաբանությանը։ Բաքու-Թեհրան փոխադարձ մեղադրանքները հատկապես սրվել են վերջին շաբաթներին։ Իրանը Շիրազի մզկիթի Արյունալի ահաբեկչության համար մեղադրում է Ադրբեջանին։ Ադրբեջանը պնդում է, թե իր երկրում հայտնաբերել է իրանական զինված խմբավորում։ Վերջին մեղադրողն Ադրբեջանն է։ Բաքուն հայտարարել է, թե Իրանին սպասարկող լրտեսական ցանց է գաղտնաձերծել ու ձերբակալել։ Ըստ Ադրբեջանի ազգային անվտանգության ծառայության Ադրբեջանի 5 քաղաքացիներ գաղտնի տեղեկություններ են հայտնել Իրանին։ Նրանցից մեկը Կասպյան նավթային նավատորմի նավապետն է։ Tarafın basit numaralarından menden o İsrail puallar hakkında Türk. İnzasatsin yer bir zamanak lini Lusana karir inç mes petk kalini. Kaspiyan zora varjutsiyoneri gahna barer neyin uzun. Karasun çorsoriya patriazmi zamanak İsrail akan u Türk akan atasaneri masine interek uçsiyoner harcının. Ձերբակալվածներին դավաճանության համար է մեղադրանք առաջադրվել։ Ըստ Ադրբեջանի ԱԱՑ-ի, լրտեսները 2018-ից ռազմական օբյեկտներ են լուսանկարահանել եւ ուղարկել իրանական կողմին։ Տեղորոշման տվյալներ էին ուղարկում եւ խնդրում էին, որ գնամ այդ տարածքներ եւ լուսանկարահանեմ։ Փողի դիմաց նկարում եւ ուղարկում էի։ Փորձագետները պատահական չեն համարում, որ Ադրբեջանը լրտեսներ է որսում այն բանից հետո, երբ Իրանում Ադրբեջանի դեսպանին բողոքի նոտա են հղում, բազմաթիվ ապացույցներ ներկայացնելով, թե որքան հանցագործություններ են ադրբեջանցիները իրականացրել Իրանի դեմ։ Գանե Մովսիսյան, Արաքել Օհանյան, Հայլուր, Երևան։